24 և 18 տարեկան էին Գագիկն ու Գոհարը, երբ ավերված Բերձորում 1994 թվականին հարսանիք արեցին։ Երաժիշներն ու Փեսան Գորիսից, հարսը Երևանից, առավետ կապվեցին Բերձորին։ Քաղաքի ամենաբարձրադիր մասում անտառի փեշին տուն ընտրեցին ու արդեն 24 տարի ապրում, արարում են Բերձորում։ Աղջիկներն այլ փայլով ու խանդավառությամբ են մտածում հարսանիքի մասին։ Գոհարի հարսանիքը տարբերվող էր և, ինչպես ինքն է ասում, դա լավագույն ընտրությունն էր։ Հարսանյան սրաններ չկային, կատարել ենք Գոհարի հայրական տան Բաքում, չգիտեմ, ով մասնակցել է, բոլորն էլ շատ գոհ շնորհակալ են, շատ ուրախացել է, մինչև հիմա այն առաջի վարչակազմի ղեկավար, որ կար Ալեքսան Հակոբյան, ամեն տեսանոց ասում էր, ամենալավ հարսանիք, որ մասնակցել է ինքը, եղել է մեր հարսանիք։ Արցախյան պատերազմից հետո նման մեծ դժվարությամբ տարածքները մաքրել ենք, գտանք, որ ավելի ճիշտ կլինի հենց Բերձորում ամուսնանանք, Բերձորում ընտանիք կազմենք։ Ասրյանների տնից ողջ Բերձորը ափի մեջ է, անդարի պռնկին, թռչյունների դայլայլի ներքո, գրեթե ոչնչից երիտասարդ զույգը տուն կերտեց։ Հարազատները թերահավատորեն ընդունեցին որոշումը, արդյոք փլատակը տան տեսք կստանա։ Վառված տուն էր, ամբողջությամբ վառված, մի կերպ այդ դարպասի մոտից մի կերպ եկանք տեսանք, ես ու Գոհարն ենք ընտրել, հետո որ հարազատների ցույց տվինք, բոլորը զարմանում են, որ հնարավոր է տունը սարքել, սարքեն, հիմա մեր համար աշխարհի կենտրոնը դառնա Բերձորը։ Գագիկը 24 տարի շինարարի ձեռքով նպաստում է քաղաքի վերածնմանը, ինչպես նշում է, երբ եկան Բերձոր հատուկեն տներ ունեին կտուր, հիմա Գագիկենց տնից կարմիր կտուրավոր հարյուրավոր տներ են երևում, միանման կարմրավուն գույնով կարելի է հաշվել, քանի շեն տուն կա Բերձորում։ Սկզբից, որ ամեն ինչ սկսվել է մի հատ լույսից, մի հատ լույս ավարվել, դրանց հետո երկրորդ, երրորդ, չորրորդ, տասերորդ, հազարերորդ, ցանկալի է շարունակի, որ բոլոր տներում լույս վառվեն, մեր օջախները որ բնակեցվեն։ Սարալանջի թաղամասը, որտեղ ապրում են ասրյանները, կարելի է համարել նաև բարեկամության թաղամաս։ 24 տարում այստեղ են հաստատվել Գագիկի և Գոհարի բարեկամները, տարիների հեռվից հետ նայելով գիտակցում են, թե որքան դժվարություններ են հաղթահարել։ Կար ժամանակ, որ հեռախոսակապից ու հեռուստատեսությունից էլ էին զրկված, ծնողների հետ խոսելու համար քաղաքի ծայրամասից հասնում էին կենտրոն, ժամերով հերթում սպասում, ժպտում են և իրենց հատուկ լավատեսությամբ դժվարանցանելի ճանապարհների հեռավորության մասին կատակում։ Քայլեր առողջությունը նաև։ Առողջ ապրելակերպ։ Ոչ միայն շինարարությամբ, այլև երեք զավակ ունենալով ասրյանները նպաստեցին Բերձորի զարգացմանը, երբ ծնվեց առաջնեկը, Գևորգը, չկար անգամ քաղաքացիական կացության ակտերի գրանցման գործակալություն, որ երեխայի ծնունդը գրանցեին։ Այսօր արդեն սպասում են, թե որդիները երբ են Երևանում ավարտելու ուսումը, որ իրենց առաքելությամբ հետ գան աշխատելու և ծառայելու համակաղաքացիներին, կրտսեր որդին ապագա բժիշկ է։ Առաջնահերթ աշխատատեղ էր երիտասարդների համար, որպեսզի երիտասարդները մտքով անգամ չասնի, թողեն գնան ուրիշ քաղաքներում աշխատանք փնտրեն։ Մեկ էլ ցանկալի կներ մշակույթի տունը կառուցվեր, ինչքան գիտեմ նախագծերը պատրաստ են մշակույթի տան, հույս ունենակ, որ եթե այս տարի չէ, գոնե եկող տարի կսկսվի, որպեսի երիտասարդները զբաղմունք վայր ունենային։ Արտագաղթ թե ազատագրված հայրենիքի շնացում, այս երկու տարբերակներից Գագիկն ու Գոհարը ընտրեցին երկրորդը, ստեղծեցին, այգի հիմնեցին և այսօր ոչ միայն այգու բերքն են քաղում, այլև տարիների իրենց աշխատանքի պտուղը, բարեկարգվող ու գեղեցկացող Բերձորը։ Գագիկը մասնակցում է Բերձորի հիվանդանոցի շինարարությանը և արդեն որոշել է, իրենց ընտանիքից երկու բժիշկ պետք է աշխատի հիվանդանոցում, 12-ամյա Անահիտը հոր հորդորով ևս բժշկուհի կդառնա։ Մարիամ Սարգսյան, Հայկ Բաբայան, օր։